Ադրբեջանի զինվորները իրար են կրակել կան մի քանի զոհեր։ Այսօր հունվարի 2-ին ժամը 18-ի սահմաններում Ադրբեջանի պետական սահմանային ծառայության Ղուբադլիի հատուկ սահմանային ստորաբաժանման ծառայության տարածքում կրտսեր սերժանտ Էլխան Մուհամեդօղլուն դեռևս անհայտ պատճառով կրակ է բացել իր ծառայակիցների ուղությամբ, որի արդյունքում սպանել է ավակ լեյտենանտ Իսմայիլով Յուսիֆ Իսմայիլօղլուն, կրտսեր սպա Ջալիզլադե Ամիլֆուար օղլուն և կրտսեր Սպա Իբրահիմով Ռաֆայել Նաթիգօղլուն։ Այս մասին տեղեկացնում է Սպուտնիկ Ադրբեջանը։ Դրանից հետո ավազլին վայր է նետել զենքը և դեպքի վայրից դիմել փախուստի։ Այս պահին ձեռնարկվում են միջոցառումներ նրան հայտնաբերելու ուղղությամբ, հայտնում են Ադրբեջանի պետական սահմանային ծառայությունից։ Նաև հայտնվում է, որ Ադրբեջանի պետական սահմանային ծառայության և գլխավոր դատախազության աշխատակիցները դեպքի առնչությամբ ձեռնարկում են համապատասխան միջոցներ։ Ստամբուլում ամանորի գիշերը վանդալիզմի է ենթարկվել 3 քրիստոնեական եկեղեցի։ Ամանորի օրը Ստամբուլի Քադըքյոյ թաղամասում գտնվող եկեղեցին վանդալիզմի է ենթարկվել, հարձակվողի ինքնությունը դեռևս չի բացահայտվել։ Քադըքյոյ եկեղեցու դռան վրա անհայտ անձը Ալլահ մեկ է ներկել, հայտնում են տեղական լրատվամիջոցները, հաղորդվում է, որ նույն օրը թաղամասի 2 այլ եկեղեցիներ նույնպես ենթարկվել են վանդալիզմի։ Թուրքիայի քրիստոնեական եկեղեցիները հաճախակի մի շարք հարձակումների են ենթարկվել կամ դարձել են ծայրահեղ ազգայնականների կողմից վանդալիզմի կամ ոտնձգությունների զոհ։ Նշենք, որ ամիսներ առաջ թուրքական ոստիկանությունը ձերբակալել էր 3 կասկածյալի Ստամբուլի հայկական Սուրբ Թագավոր եկեղեցու պատին բարձր երաժշտության ներքո պարելու համար։ Ավելի վաղ մայիսին մի տղամարդ ձերբակալվել էր Ձինունդ Սուրբ Աստվածածին եկեղեցին հրկիզելու փորձի համար, եւս մեկը Ստամբուլի հայկական ուղափար եկեղեցու Սուրբ Գրիգոր Լուսավորիչի խաչը հանելու համար։